Ցանկություն ունեք, պարոն Կարապետյան։ Ասում ես անդր սուխտ էի։ Որ եկաք։ Տեղյակ չեմ, ես դուրս եկա տղաները, ասեմ ոնց որ ստեղ եք եղել։ Պարոն Կարապետյանը ասացիք տանն է, ինչ տրամադրությամբ է ինքը այս պահին։ Տուն չեմ մտել, ես ասում։ Չեն թողնում։ Թույլ չեն տալիս մտնել։ Չէ, այդպես խնդիր չկա։ Բա ինչի՞ չեք մտնում։ Էս էլ կանցնի, չդիմավորեք հյուրերին։ Էս էլ կանցնի, որովհետև բան տխրելու համար չի։ Ինչը որ չի սպանում, դա ուժեղացնում է։ Իսկ ինչ եք կարծում, ինչ գործողություններ կհետևեն խուզարկությանը։ Դա ես իրավաբան չեմ, ես ինչպես կարող եմ ասել։ Պարոն Կարապետյան, իսկ իրավիճակը ինչպես կգնահատեք, որ ընդամենը եկեղեցու աջակցություն, եկեղեցու հայտարարությունից ընդամենը Թույլ է չափավոր։ րոպեներ։ Այս ամենը սկսվեց խուզարկությունները։ Թույլ է չափավոր։ Պարոն Կարապետյան, կապում եք սա արդյոք եկող տարվա խորհրդարանական ընտրությունների հետ, նախընտրական բանի տրամաբանությամբ։ Դուք նախ պատասխանը գիտեք, հետո էլ ինձ եք հարց տալու։ Ինքը ձեզ ձեր հարցին արդեն մտքիդ մեջ պատասխանել եք եղել։ Բայց դուք պատրաստվում եք քաղաքական հայտ ներկայացնել որևէ։ Ես քաղաքականությունից վաղուց դուրս եմ եկել, եթե նկատել եք։ Հետո կորոշեմ։